Հայեկոնոմ բանկը շարունակում է անակնկալներ մատուցել իր հաճախորդներին։ Գարնանային հերթական ակցիան սպասեցնել չտվեց։ Մարտի 8-ից ապրիլի 30-ին անցկացված գարնանային վերամիավորում ակցիային մասնակցած 90,000 հաճախորդներից 11-ը շահել են շահումային ֆոնդով նախատեսված 11 նվերներից մեկը։ Անկեղծ ասած, անակնկալ էր, ընդ որում շատ մեծ ու ավելի մեծ էր զարմանքս, երբ որ իմացա, որ 90,000 մասնակցից այդ ընտրությունը կատարվել, շահել եմ ավիատոմս Ռուսաստան, քանի որ ընտեղից ստացել եմ փոխանցումներ ու ամենայն հավանականությամբ կմեկնեմ հենց ընտեղ։ Փոխանցումները մի շատ շուտ տեղի հասնում են, շատ ուրախ եմ, թե իրենց ակցիաներից, թե անակնկալից չէի սպասում։ Երկար ժամանակ որ Հայեկոնոմ բանկի հաճախորդ եմ, ապրանք եմ արտահանել, գումար են ուղարկել, շահել։ Այսպես, բանկի 9 վճարահաշվարկային համակարգերով գումար ստացած և փոխանցած հաճախորդները շահել են 8 Amazon Kindle սարքերից մեկը։ Cash to Card ծառայության միջոցով փոխանցումներ ստացած 3 հաճախորդը շահել են ավիատոմս դեպի այն երկիր, որտեղից փոխանցվել էր գումարը։ Ավիատոմսերի խաղարկումը պայմանավորված է ծառայությունը էլ ավելի ակտիվացնելու։ Հայկոնոմ բանկ այն բանկերից է, որը առաջինն է առաջարկել cash to card, այսինքն քարտի միջոցով անկանխիկ էս վճարումների տարբերակը։ Ներկայումս մենք համագործակցում ենք 9 վճարային համակարգերի հետ եւ բոլոր 9 համակարգերով հանդիսանում ենք կայուն առաջատար։ Առաջի կայում նախատեսում ենք միանալ եւս նոր համակարգերի եւ հաճախորդներին հանդես գալ նոր թեթային առաջարկներով։ Միջոցառումը հաջողվեց, դա բացի նրանից, որ ակտիվացրեց հաճախորդների օգտվելը Հայեկոնոմ բանկի ծառայություններից, այլ նաև ավելի լավ ճանոթացան cash to card ծառայությանը, որը հնարավորություն է տալիս իրենց ժամանակ իրենց խնայելով հեռախոսազանգով կամ SMS-ի միջոցով միանգամից ստանալ իրենց փոխանցումները իրենց քարտին։ Փոխանցումները հիմնականում Ռուսաստանի Դաշնությունից են եղել։ Հայեկոնոմ բանկի գարնանային վերամիավորում ակցիայի հիմնական նպատակը իր հաճախորդներին աշխարի տարբեր մասերում գտնվող հարազատների ու սիրելիների հետ միավորելն է։ Արթուր Հակոբյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։